Բարև ձեզ, սիրելի աշակերտներ, այսօր ուսուցանելու ենք Ջ հնչյուն տառը, Ջ մեծատառ, Ջ փոքրատառ, տեսեք տպագիր Ջ-ն, ճանճ, ճուտիկ, որի ոտքի տակն ինչ է, ճիճու, որդ, չէ, ուրեմն նայեք մի հետաքրքիր բան ասեմ, ապա նայեք այս նկարին, սա ես եմ պատրաստել, ինչպես եմ պատրաստել, նկարել եմ նկարը, այնուհետև, ապա տեսեք, սրանք թավշյա թղթեր են, թավշյա թղթերը այսպես փափուկ, կարծես կտորից թուղթ լինեն, գրախանութներում կան թավշյա թղթեր տարբեր գույների, մայրիկներին կարող եք ասել, ձեզ համար կգնեն, ապա տեսեք, ես թավշյա թղթերը մանր կտրատել եմ, խճանկար եմ հավաքել, նկարին տեսել եմ և մանր սոսնձել ու կպցրել եմ, այսպիսի աշխատանք կարող եք նաև դուք կատարել, կփորձեք նկարներն ինձ կուղարկեք, կտեսնեմ, կարող եք սովորական թղթերով անել, եթե թավշյաթուղթ չլինի, Ջ մեծատառ, Ջ փոքրատառ, ճանճ, տեսեք այստեղ արդեն ձեռագիր Ջ-ն է, ձևագրության մեջ որ փորձեք, անպայման Ջ-ն կկարողանաք կատարել, հա, գրել ձեռագրով, հիմա նկարները ցույց տանք, ճանճ, տեսեք, այստեղ ահագին մեծ ճանճը նկարված և իրականին մոտ, խոշորացված է, իհարկե մենք ճանճին այսքան մեծ չենք տեսնում, սա խոշորացված ձևն է, ճանճ ունի 4 հնչյուն, Ջ, Ա, Ն, Ջ, մեկ ձայնավոր հնչյուն, Ա, ճռիկ, սա էլ է միջատ, սրանք միջատների դասին են պատկանում, ճպուռ, տեսեք, կարող է չհանդիպեք, դրամ դրսում տեսնեք, արդեն ճանաչեք, հա, երկրաչափական, այսպես ասեմ, ուղիղ, հա, որը մենք օգտագործում ենք մաթեմատիկայում, ճառագայթ, որը ունի սկիզբ և չունի վերջ, հիշում եք, մենք մաթեմատիկայից անցել ենք, խոսել ենք ճառագայթի մասին, ուղիղ է, որի սկիզբը նշված է, սկիզբը ունի, բայց վերջ չունի, օճառ, օճառում, օճառ բառի մեջ Ջ-ն երկրորդ հնչյունն է, Օ, Ջ, Ա, Ռ, տեսեք, տեսեք զատկական ճուտիկները, շուտով զատիկ է, և դուք այս ճուտիկներից հաստատ տանը կունենաք, երբ որ զարդարեք արդեն ինձ էլ կուղարկեք, ես էլ կտեսնեմ, հիմա ես կարդում եմ հանելուկ, կփորձեք գուշակել, կմտածեք ու ինձ պատասխանը կգրեք, մարդ չի ուզում նայել վրան, աներես է, նայիր նրան, դռնից անգամ թե դուրս հանես, պատուհանից հյուր կգա քեզ, կմտածեք պատասխանը, մյուսը, մի ժապավեն ունեմ երկար, հավաքելու հնար չկա, սրա մասին էլ կմտածեք պատասխանը, ինչ երկչախումբ է երկում անդադար, ոչ նոտա ունի, ոչ էլ խմբավար, սրանց պատասխանը կթողնեմ, դուք կմտածեք, հուշեմ, որ Ջ տառով են պատասխանները բոլորի, հիմա նայենք մեր դասագրքին, Ջ մեծատառ, Ջ փոքրատառ, նկար պատմությանը նայենք, ոլորապտույտ ճանապարհ է, ճանապարհով սլանում են մեքենաները, տեսեք եղանակը, մեզ հուշում է, աշնուն է, չէ, տերևները դեղնել, չորացել, արդեն թափվել են, չկանել տերևները, մոտենում է արդեն ձմեռը, տեսեք ճնճղուկները հավաքվել են ծառի վրա, ապա հաշվեք քանի ճնճղուկ է ծառին նստած, ճյուղին նստած, տեսեք նստած է 2 ճնճղուկ, նրանց մոտենում է եւս 3-ը, եթե կատարենք գումարում, 2-ին կգումարենք 3 ու ընդհանուրը կստանանք 5 ճնճղուկ, ապրեք, նկարի մասին, եթե ես ինչ-որ բան բաց թողեցի դուք կլրացնեք, տեսեք ծառի ճյուղը ոլորվել և ճտար է դարձել, ճյուղ, Ջ, Ջ, Ու, Ղ, մուրջ, կավիչ, ճանճ, ճպուր, ճայ, ճագար, ճիշտ, կարճ բառերը, այստեղ ունենք շատ հետաքրքիր բանաստեղծություն, որը կոչվում է համերգ, ճպուրը ճռում է, ճանճը տզում է, ճայը ճչում է, ճնճղուկը ծլվլում է, ճուտիկը ծվծվում է, մկնիկը ճշճստում է, տեսեք ամեն մեկը ինձ ձայն է հանում, նշված է, թզուկներին նայենք, արջևից և հետևից կարդում ենք և դարնում է ճոչ, շուտ ասելուկ, ճուտը կծեց,
ճիտ, ճիտ նշանակում է վիզ, ճուտը կծեց ծտի վիզը ճիտը։ Ասացվածք, պարանի երկարն է լավ, խոսքի կարճը։ Ինչ է նշանակում, երբ մարդու խոսքը պետք է չափավոր լինի, գեղեցիկ լինի, կարճ լինի, ավել պակաս չխոսի և ամեն տեղ չխոսի, երբ պետք է նոր խոսի, ամեն հարցում չպետք է միջամտի և իր խոսքը ասի։ Խոսքը կարճ է, գեղեցիկ, հանելուկ, ինչն է ինչը, ճաշարանի սկզբում է, դահլիճի վերջում։ Եթե ուշադիր կարդակ, պատասխանը հենց այս նախադասության մեջ է և դուք հեշտ կկարողանաք գտնել։ Կփորձեք գտնել հետո նոր հետևից պատասխանը կնայեք, հանկարծ մի անգամից չբացեք նայեք։ Ապա տեսնենք ճտարը պետք է տեղադրենք մեր բարերի առջևում և հետևում։ Ամբար, ճնդնենք որտեղ, ապրեք, ճամբար, կար, ճտարը դնենք, հետևում, կարճ, մուրջ, ճտարը դնենք, հետևում կստացվի մուրջ, լի նշանակում է շատ, չէ՞։ Ճն հետևում դարձավ լիճ, յուղ, տեսեք, ճն եթե առջևում դնենք, կդառնա ճյուղ, աղ, ճաղ, այո։ Հիմա անցնենք երկրորդ էջին արդեն, ապա նկարին նայենք, Նոյան տապանն է։ Նոյը մեր նահապետն է, որը կենդանիներին և մարդկանց իր ընտանիքի անդամներին հավաքեց, լցրեց տապանի մեջ, որը նա էր կառուցել, իսկ տապանը ով էր հրամայել կառուցել։ Այո, Աստված հրամայել էր, որպիսի Նոյը տապանը կառուցի և կենդանիներին մարդկանց փրկի։ Ինչից էին փրկվում։ Ջրհեղեղից։ Հիշում եք, ջրհեղեղը երբ որ եղավ, Նոյը իր տապանով փրկվեց, նաև փրկվեցին կենդանիներից զույգ-զույգ։ Տեսեք, այստեղ ճնճղուկը դուրս է թռել։ Եվ եթե ուշադիր նայենք նկարին, ճնճղուկի ոտքերը կապված են, տեսեք, հիմա հասկանանք ինչ է տեղի ունեցել, ճնճղուկը։ Նոյը կենդանիների բոլոր տեսակներից զույգ-զույգ վերցնում է տապանի մեջ, ջրհեղեղից հետո Նոյը մեկ-մեկ արձակում է կենդանիների ոտքերի կապերը, ճնճղուկը չի համբերում, հենց այդպես ոտքերը կապած թռչում է տապանից, մինչ հիմա ճնճղուկը ոտքերը կապածի նման ցատկոտում է։ Կփորձեք դուք էլ, հա, ոտքերը մոտեցնել իրար, կարծես կապված լինեն ու թրջկոտել, տեսեք թե ինչպես է ստացվում։ Ճերմակ հավասար է վիզ, ճիտ հավասար է վիզ, ճերմակ սպիտակ, ճիտ վիզ։ Հիմա ուշադիր, տեսեք, ինչի է հավասարման նշան դրված, որովհետև դրանք նույն բանն են նշանակում, նույն իմաստը ունեն, հոմանիշներ են սրանք, ճերմակ սպիտակ, ճիտ վիզ։ Հիմա նայենք ճանչ, ճպուր, ճայ, ճագար, ճնճղուկ բառերից, որ բառն է ավելորդը։ Ուշադիր, այստեղ տարբեր կարծիքներ կասեք, բայց պետք է հիմնավորեք ինչու է սա ոչ թե նա, ինչու է այս մեկը ոչ թե այն մեկը։ Ես պատասխանը չեմ ասելու, կգտնեք, կգրեք, ես կստուգեմ։ Այստեղ ունենք մեր խաչբառը գեղեցիկ նկարներով, անպայման նկարները կնայեք, կտեղադրեք մտովի հետո նոր գրիչով, որպիսի սխալ չլինի, կամ գծամատիտով, կարող եք նաև ջնջել, հա, եթե սխալ լինի, ուշադիր կնայեք, կլրացնեք, ճ մեծատար, ճ փոքրատար, այստեղ արդեն մասնիկներով դրված է, ստի ոտքերը կարճ են, սա էլ է ասացված, սա ինչ է նշանակում, մարդը չպետք է ստի, պետք է ճիշտը խոսի, ինչքան էլ ստեն, մեկ է բռնվում են, սուտ խոսացողը անմիջապես կբռնվի, չէ՞, դրա համար ասում ենք ստի ոտքերը կարճ են, իրականում սուտը ոտքեր չունի, չէ՞, դա նշանակում է, որ սուտը կարճ է տևում, անմիջապես կբռնվի մարդը, սա վերաբերում է մարդուն։ Այսպիսով շուտ ասելուկը, առածները և հանելուկը կգրեք հրաշք տետրի մեջ, կգունազարդեք գեղեցիկ, դա սեք սովորեք, շատ գեղեցիկ կկարդակ, նաև այսօր ուզում եմ արագ մի հատ անդրադառնալ կետադրական նշաններին, տեսնեմ հիշում եք թե չէ, տեսեք ունենք տողադարձը տեսակներից, զույգ-զույգ մեկ-մեկ դրված են գծիկով, նույն բառերը երբ որ կրկնվում են գծիկով են գրվում, ճնճղուկը չի համբերում միջակետ,
միտքը դեռ չի ավարտվել, բութ, ոտքերը կապած ստորակետ, տեսեք, վերջակետ, տեսեք ինչքան կետադրական նշաններ այստեղ ունենք։ Այսպիսով ձեզ մաղթում եմ ուրախ օր, կսովորեք դասը, իսկ տնայիները կգրեք, կուղարկեք ինձ, արդեն ես կտեսնեմ։ Հաջողություն։